Ողջույն բոլորին, շատ ուրախ եմ, որ միացեք իմ ալիքին։ Սիրելիներս, այսօր ուզում եմ ձեզ հետ կիսվեմ իմ պատվերներով, որը կատարել եմ Ֆաբերլիկից, իմ հերթական պատվերները։ Ես սա կատարել եմ 4-րդ կատալոգի ընթացքում։ Այստեղ լիքը իմ համար նորույթներ կա, որը որ ես ուզեցել եմ պատվիրեմ, բայց չեմ հասցրել պատվիրեմ։ Մի խոսքով, այստեղ ունեմ նաև նվեր։ Մի խոսքով կքննարկենք, կխոսենք, մնացեք իմ հետ։ Սա այստեղ դնեմ, որ ավելի լավ կերևա։ Ոյ, քիչ աղմկեցի, ներողություն եմ խնդրում։ Սա իմ հերթական պատվերն է, սա հաճախորդուհիս է պատվիրել, իմը չի։ Մոռացա ասեմ, որ այստեղ բացի ինձնից ուրիշի պատվեր էլ ունեմ, երևի միայն սա է։ Հա, երևի սա է, երևի չէ, միայն սա է։ Սա գել ուլտրակոնդիցիոներ է, սպասք լվանալու համար է նախատեսված 500 միլիլիտր, ծավալը արտիկուլը 30,067, շատ լավն է, ինքը նաև 0 պլյուս է, որը որ նախատեսված է երեխաների մանկական սպասքը լվանալու համար, երեխեք շատ լավն է, սոդա ազդեցություն ունի, լայմի և անանուխի բույր ունի, շատ լավ, այսպես դնեմ, որ երևա բոլորիդ, շատ լավ ամանի հեղուկ է, ես միշտ եմ պատվիրում, շատ միշտ, անընդհատ պատվիրում եմ, երևի սկսեմ այստեղից, հետո ձեզ նորույթները ցույց կտամ։ Սա իմ համար նորույթ է, ուզում եմ բացեմ և տեսնեմ, Պուրտուժուրի լոգանքի գելն է, կանանց համար է նախատեսված, ծավալը 150 միլիլիտր, արտիկուլ 8125։ Ինձ հետաքրքիր է, սիրելիներս, Պուրտուժուրի բույրը, որը աղջիկները այդպես շատ գովում են։ Մի րոպե տեսնենք։ Ոյ։ Շատ լավ, շատ լավ բույր ունի։ Ինքը պարֆումերացված լոգանքի գել է։ Շատ լավն է, երեխեք։ Արժեր պատվիրել, շատ լավ բույր ունի, իմիջիայլոց ասեմ, չէ։ Արժեր, պատվերս արժեր, սա ես պատվիրել էի որպես փորձանմուշ։ Երբեք Պուրտուժուրից ինչ-որ ապրանք չեմ պատվիրել, անգամ օծանելիքը չեմ պատվիրել, անգամ փորձանմուշը չեմ հասցրել պատվիրել։ Այս անգամ ուզում էի փորձանմուշը պատվիրել, պահեստում չկար, որոշեցի, որ լոգանքի գելը պատվիրեմ, քանի որ իմս արդեն վերջանում է, որոշեցի լոգանքի գելը պատվիրեմ, մի խոսքով արժեր։ Շատ լավ գել է։ Հաջորդը սա Ատամի մածուկ է, 75 միլիանոց, ներողություն, ծավալը 75 միլիլիտր, արտիկուլ 2246, մեղմ սպիտակեցում, մշտական մեր օգտագործման Ատամի մածուկն է, մենք միշտ օգտագործում ենք դա ամբողջ ընտանիքով, բացի երեխայիցս, երեխայինս առանձին է։ Հաջորդը, ինձ համար նորույթ, ուզում էի պատվիրել, ի դեպ նշեմ, սիրելիներս, ասեմ, որ այս բոլոր իմ պատվերները ես պատվիրել եմ կտրոններով, մեր մեգա ակցիա, մեգա բոնուս կտրոններով։ Այնտեղ կտրոններով շատ շահավետ է, իմիջիայլոց ասեմ, համ շահավետ է, համ էլ այնտեղ միավորն է բարձր։ Պուրտուժուրի սովորական միավորը, եթե չեմ սխալվում, զրո ամբողջ կամ 68 է, կամ 84, եթե չեմ սխալվում, ասենք օրինակի համար, բայց այս կտրոնը, որ վերցրեցի, մեկ ամբողջ, չգիտեմ, քանիս էր, բարձր էր, մի խոսքով բարձր էր, միավորը բարձր էր ու գինը մատչելի էր։ Այնպես չի, որ միավորը բարձր է, պիտի գինը թանկ լինի, չէ։ Համ միավորն է բարձր, համ էլ գինը ցածր է։ Հաջորդը, որ ուզում եմ ձեզ ներկայացնեմ, դիմակ է մազերի համար նախատեսված, մեր կոկոսի բույրով նորույթը անցած տարվա, ծավալը 200 միլիլիտր, արտիկուլ 10302։ Երեխեք, ինքը շատ լավն է, շատ, շատ անուշ բույր ունի, չեմ բացել, բայց, օ, շատ անուշ բույր ունի, տեսեք ինչ տեքստուրա ունի։ Ինքը լավ խիտ է, շատ խիտ է ու ոնց որ կոկոս լինի ամբողջ տարայի մեջ։ Շատ լավ բույր ունի, շատ, շատ։ արժեր իմ պատվերս, ես չեմ փոշմանում, շատ լավն է, ընտիր, ընտիր։ Ես նաև նախատեսել եմ, իմ զամբյուղի մեջ ավելացրել եմ շամպունը, որը որ պիտի պատվիրեմ։ Հաջորդը, որ ուզում եմ ձեզ ներկայացնեմ, նորույթ չի, բայց ինձ համար է նորույթ, մի երկու կատալոգ առաջվա նորույթն է, եթե չեմ սխալվում։ Հիմա կատալոգը մոտս չի, որ ձեզ ցույց տամ։ Սա դեմքի շիճուկ է, նիացինամիդ 10% եւ պլյուս ցինկ։ Սա դեմքի շիճուկ է, որը որ նախատեսված է մի քիչ խնդրահարույց մարդկանց համար, ակնեից, պզուկներից, մի խոսքով ամեն ինչից ազատվելու համար ես ձեզ խորհուրդ եմ տալիս սա, որովհետև իր մեջ պարունակում է ցինկ, իսկ ցինկը պզուկների ու ակնեների համար, ակնեից հետո առաջացած կարմիր հետքերի համար հիանալի միջոց է։ Շատ հիանալի։ Ծավալը 30 միլիլիտր է, արտիկուլը 14,016, երեխեք, այսպիսի տեսք ունի ինքը, էքսպերտ ֆիրման է, շատ լավն է, այսպիսի պոմպ ունի իր մեջ։ Հիմա, օ, ինքը գելվի տեքստուրա ունի ու բույրը հիանալի է, բույրը ընտիր է, երեխեք, նայեք, այստեղ, չգիտեմ, ձեզ երևում է, թե չէ, շատ այսպես մի քիչ գելվի, մի քիչ ջրիկ, մի քիչ, շատ քիչ, բայց բույրը շատ լավն է, շատ լավ բույր ունի ու լավ փափկեցրեց ձեռքիս մաշկը։ Ա, ինքը, տեսեք ինչ դարձավ ինքը, հիմա ես ձեզ ցույց տամ, տեսեք ինքը ինչ դարձավ, ես այսպես շփումից առաջացավ կրեմ, քսուկ, որը որ, չգիտեմ, շատ լավն է, որը որ հիանալի արդյունք կտա ձեր մաշկին, չգիտեմ, շատ լավն էր, իմ դուրը եկավ, ես հավանեցի։ Շատ լավն է, մի քիչ բույրը լավն է։ Թեթև մի քիչ ծաղկային բույր ունի, հա, մի քիչ ավելի շատ ալոեի բույր եմ զգում, հալվե, ալոեի բույր եմ զգում ավելի շատ։ Հաջորդը դեմքի գունապնակ է, երեքը մեկում։ Մի րոպե, հիմա ես ձեզ ցույց տամ։ Սա մեր անցած կատալոգի նորույթն է։ Ես վերցրել եմ, հիմա ասեմ, արտիկուլը 6029, երանգը տաք, այդպես է կոչվում, տաք երանգ եմ վերցրել, խնդրեմ։ Ես ուզում էի սառը երանգը, այսպես պահեմ, որ երևա, բայց տաքն էր առկա այս կատալոգում, վերցրեցի տաքը։ Խնդրեմ, սիրելիներս, ընտիր երանգ է, չեք պատկերացնի, շատ ընտիր։ Տեսախցիկով այդպես լավ չի երևում ինքը։ Հիմա ես ձեզ ցույց տամ։ Swatch անենք, փորձարկենք։ Ահա, խնդրեմ, շատ ընտիր երանգ է։ Տեսախցիկով ռումյանան, կարմրաներկը շատ կարմիր գույնի է, բայց ինքը կարմիր չի, ինքը ռոզովի, վարդագույն, մալինովի գույն ունի, այսպես ասեմ։ Խնդրեմ, շատ լավն է այս, հիմի նոր ֆիքսեց, թե տեսախցիկս այսօր մի քիչ լավ չի, չգիտեմ, շատ լավն է, երեխեք, արժեր, էս էլ արժեր։ Իրոք արժեր։ Հաջորդը, ես անկեղծ ասած չեմ դիմացել ու բացել եմ։ Հաջորդը մեր կատալոգում նորույթ է եկել, երկու միջադիր, ներողություն, չորս միջադիր, երկուսը ամենօրյա, մեկը գիշերային, իսկ մյուսը ցերեկային։ Ես երկու ամենօրյա եմ վերցրել, խնդրեմ, սա և սա, մեկը կապույտը, մեկը կարմիրը, գիշերայինը պատվիրել եմ, դեռ չի եկել։ Ես սա բացել եմ, ուզում եմ ձեզ էլ ցույց տամ, սա էլ, ներողություն, չասեցի, կարմիրի մեջ պարունակում է 20 միջադիր, արտիկուլը, ոյ, կներեք, արտիկուլը 910 640 և կապույտի մեջ նույնպես պարունակում է 20 միջադիր, արտիկուլը, մի րոպե, հիմա ասեմ ձեզ արտիկուլը, 910 641։ Հիմա ես ձեզ ցույց տամ, այստեղ կդնեմ, այստեղ կդնեմ, որ երևա։ Մեկը սպիտակ է, մյուսը կապույտ։ Հիմա կբացեմ կապույտը։ Ինքը աղջիկները ասեցին, որ թեթև ծաղկային բույր ունի ինքը։ Ի դեպ, այո, մի քիչ թեթև ծաղկային բույր ունի, երկուսն էլ ունեն թեթև ծաղկային բույր։ Խնդրեմ։ Սա սպիտակն է, այսինքն կարմիրը, կարմիր միջադիրն է, այսպես պահեմ, որ երևա, շատ բարակ է, իմիջիայլոց ասեմ, ինքը բարակ է, իսկ մյուսը կապույտը, կապույտն էլ նույնպես նույն բարակությունը ունի և այսպես, հիմի նոր ֆիքս, երեխեք, շատ լավն է, խորհուրդ կտամ, գնեք, իրոք շատ լավն է։ Հաջորդը և վերջինը, սա իմ երկար կտրոնս, հաջորդը, որ այնտեղ մենք ունենք նվեր, մեզ գալիս է նվեր, ցանկացած տեսակի բծահան, այստեղ իմ մոտ եկել է, այստեղ իմ մոտ եկել է բծահան մատիտ, ես ընտրեցի բծահան մատիտ, կար բծահան հեղուկ տարբերակը և կա խոնավանձեռոցիկ և մատիտը, ես ընտրեցի մատիտը, որովհետև մատիտը չունեի, մնացած երկուսը ունեի։ Սիրելիներս, այսօր այսքանն էր, շատ մի քիչ այսօր երկար խոսեցինք, քանի որ ես այստեղ փորձարկում արեցի, մի խոսքով նորույթներ ունեի, ինձ համար նորույթներ, բայց ովքեր որ գրանցված են մեր ընկերությունում, իրենց համար նորույթներ չի լինի։ Ես նորույթ էի վերցրել լոգանքի հեղուկը իմ համար հոտը, ես ինձ համար անծանոթ էր, ուզում էի զգալ, այստեղ գունապնակն էր ինձ համար նորույթ, շիճուկն էր դեմքի նորույթ և դիմակը։ Ինձ համար բոլորը նորույթ են, մեկ էլ բծահանը, ուզում եմ այս բծահանը ես օգտագործեմ և տեսնեմ ինչպիսի արդյունք կլինի, բայց երեխեքը բոլորը միահամուռ գովում էին, շատ լավն էին, եկեք այս միջադիրները ես փակեմ, սիրելիներս, որպեսզի հիգիենայի կանոնները պահպանենք։ Մի խոսքով, շատ շնորհակալ եմ, որ մնացիք իմ ալիքին, շատ շնորհակալ եմ, որ միացաք իմ ալիքին։ Ձեզ հետ կրկին ես էի իմ ապրանքներով, ովքեր որ ուզում են գրանցվեն կամ պատվեր կատարեն, ես մեկնաբանությունում կթողնեմ իմ հեռախոսահամարը և WhatsApp-ից համարը, խնդրում եմ գրեք WhatsApp-ից, սիրով կպատասխանեմ ձեր բոլոր հարցերին։ Շատ շնորհակալ եմ, պաչիկներ ու սրտիկներ ձեզ։